Ողջույն ծառերին։ Ողջույն ծաղկած Երևանից։ Ողջույն բոլոր նայողներին։ Այսօր ամսի 8-ն է։ Երևանը цветёт и пахнет։ Հայերեն ոնց է, ծաղկում է եւ բուրում։ Տենց է, որոշեցիր։ 5-ին 10 պակաս։ Հələ տենանք ինչ կստացվի։ Ուր կգնանք։ 15 աստիճան է։ Ա, ցրտեց, չէ՞։ Հա։ Ընդ որում Մասիվում 13 է, էդ էլ ասեմ։ Նանսեն փողոց։ Հա, ուզում ենք ժամանակակից արվեստի թանգարանը մի հատ գնանք, բայց մի քիչ ժամը 6-ին փակվում է։ Հետո 6-ին իրանք տուն են գնում արդեն։ Կարող է մենք իրանց աչքի գրողը լինենք, գանք վերջի րոպեները հարամ ենք, շուտ դուրս գային կարող է։ Հետո նկարելու հարցն է պետք լուծել, կարելի է, չի կարելի։ Դու հիշում ես, բանն է, որ տենց աշխատում էինք ժամից ժամ։ Այդ վերջի մի 10 րոպեն էլ արդեն անենց սեր խեղդում, մտածում էի, երբ ա լինելու շուտ դուրս գաս։ Ինչ է ժամ, Շուտ ինչ ես պրծնես։ Դե Նիքսում որ աշխատում էինք, ժամից ժամ էինք, չէ՞, աշխատում։ Հա, ես էլ ասում եմ, ես ինչ հիշեցիր։ Ես ճիշտն ասած ոչ մի անգամ տենց ժամից ժամ այնտեղ չեմ զգացել։ Այդ ձեր բաժինն էր երևի տենց, Չգիտեմ։ բյուրոկրատ։ Դե բա միասին էինք դուրս գալի, ինչն էր մեր բաժինը Դե ես գնում էի քաղաքում, պտտվում էի, դուրս գալուց գալիս էի։ Դե դու միշտ շատ կարգապահ ես եղել։ Էս ինչ անսպասելի ան այդ խոչընդոտ տեղով։ Այո։ Աս ինչ ա եղել։ Մի քիչ քիթս հանեմ տնամ։ Սվետոֆորի վրա են կանգնած, էլի։ Կարծում ես։ Այս մեր շարքը ազատ է։ Սաղ այն կողմ են գնում։ Հատ տեխտային գնայինք էլի։ Էս մեքենան խանգարում ա մեզ։ Եղավ տեղ։ Արևն էլ դուրս եկավ, Արմի։ Դե մենք դուրս եկանք, արևն էլ մեզ հետ էլի։ Տոքի, շուտ տոքի հագնվել եմ։ Քեզ թվում է այդ արևը տենց երկար է տևելու։ 2 ժամ հաստատ։ Ասենք 2:30 գայի նույնիսկ։ պողոտը։ Դա չէ, սա 5 րոպեից կմտնի։ Այստեղ լավ կանաչել է, բայց այս ինչ-որ շատ շուտ խցանումները սկսվեցին այդ։ Երեկ էր, թե երեկ չառաջորն էր, այնց հավեսով գնացինք ազատ, Հա, ու հետո կիրակի էր։ ազատ եկանք։ Դե կիրակի է։ Էս Ռայկինի մոտ կար է, որ ասում էր բնակարանից դուրս գալը հերթ է ելնելու։ Հիմա մերն է, տնից դուրս գալն է հերթ արդեն։ Ռայկինի այդ մեծ մասը, այդ բաները գրում էր Ժվանեցկին, չէ՞։ Այո։ Հա, էս տղեկն են, հա, խցանում կազմակերպել։ Վաղուց սենց բան ես չէի տեսել։ Լարերը, չէ՞։ Հա, որ սարքում են տրոլեյբուսը լարերը։ Ասանք Կորյուն, բայց այստեղ էլ է խցանում։ Չեն ուզում էլի գնանք ցուցահանդեսան այդ։ Սա էր մեր կանգառը ժամանակին։ Էլի մասիվ ա գնում, Արմեն, էս Հա, ինչ остановка-ից։ ա անում։ Երիտասարդության կանգառը։ Էլ ինչ անկապ գույն է այն զոնը, Հա, լեդի զոն։ անճաշակ։ Իսկ ծառը տես, ծիրանի ծառն էլ ոնց է արդեն կանաչել է։ Իմ դիմացը։ Այն հայատի մեջ։ Այո, չես հիշում։ Հա։ Ծիրաններ էլ են։ Դե ծաղիկները արդեն գնացել են, հասներ են։ Մեր այգուն եմ լրցում։ Դավիթ այն օրը նկարեց, գոնե ասաց գոնե նկարի տեսնեմ։ Նկարը տենանք, հա, հիմա էլ Կորյունի վրա լրվեցինք ժողովուրդ։ Բժշկական ինստիտուտը։ Աբովյան փողոցը չի երևում այնքան մեքենայա։ Դեպի Աբովյանի վրա։ Կորյան փողոց։ Ասենք Տերյան խաչմերուկ։ Շնորհակալություն։ Բարև։ Բարև ձեզ։ Գրքի պալատ։ Եվ արխիվը։ Արխիվ էլ կար այստեղ։ Իսահակյանի հետ խաչմերուկ։ Վերջը փակմանը կհասնենք։ Հա, ասում ես։ Ասեմ, IT person, հա։ Պիտարը մեր սեղանով երեք է։ Որ արել է։ Ասեմ Մաշտոցի հետ խաչմերուկ։ Այնտեղ Անահիտի սիրած Սլայոն կան, հա։ Իրոնիա միշտ։ Հասանք Մաշտոց։ Գեղեցիկ է էս ծառը։ Էս մայթից է, աջ մայթից դեպի Բայց ցանցալի չի դեպի։ Դե Ես վախենում եմ, դու չես լսում։ Այն կողմից շատ բան կարի։ Ցանցարը այդ ու։ Ֆրանսիայի հրապարակ։ Չէ, Անահիտ, պապավոց, 26, 25, 27։ Նանսենսի թանգարանը, Արամի փողոցը, շինարարությամբ, Seasons ռեստորանը, ոնց որ թե հավաքել էին տոնավաճառը։ Իստեղ շատ է։ Ժողովուրդը արդեն տուն ա գնում գործից, իսկ մենք նոր գնում ենք գործի։ Թանգարան գնալը գործ է, սա համարում։ Դե ամբողջ բանը չենք անցկացնելու ժամանակը թանգարանում։ Քոլեջը, Ռոմանոս Մելիքյանի երաժշտական քոլեջը։ Այստեղից արդեն տեղն է կանգնելու այդ։ Ինձ թվում է բակում կարելի է կանգնել, չէ՞։ Չէ, բակը մտնեմ բակ, ասում ես։ Դե տեղ որ լիներ կկանգնեինք իհարկե, բայց չկա տեղ։ Էլի ստե մի հատ տաքսի բան հնարեցին այն մարդ։ Լավ, մտնեմ բակ։ Տեղը տաքսի է բերած։ Այս բակն է շատ կասկածում եմ, որ մի բան էլի։ Ահա, այն էլ դուրս է գալի այնտեղից։ Չէ, գնաց ոնց որ թե ուղիղ։ Գնաց մեզ խանգարի կանգնելու։ Հա, հա։ Չէ, էս անհույս տեղ է, անեծ տա։ Այստեղ այս մայթին չես կարա։ Այս տուրիստական սայտերից մեկում ես մտա, որ ժամը նայեմ, մինչև քանիսն են բաց։ Ուրեմն գրած է, ուշադիր գնացեք, որտեվ կարող է չնկատեք, ասում է ինքը նենց տեղը։ Պատկերացնում ես, չէ՞։ Ժամանակակից արվեստի թանգարանը գտնելը պրոբլեմ են սարքը չեղած տեղը։ Բարև ձեզ։ Ինչքան շտապեցինք, շտապեցինք, ուշացանք։ Դեռ կես ժամ ունենք, կարող։ Հա, կես ժամ ընդամենը։ Համեցեք։ Համեցեք։ Դե արագ մի հատ սենց անցնենք, հա, շուտվանից չենք եղել։ Ահա։ Հակոբ Հակոբյան։ Էս էլ Փարաջանովը։ Ահա, ազգանունը չեմ հիշում այդ մարդու։ Ոնց ազգանունը։ Հեղինակի։ Հա։ Չկա գրած ոչինչ։ Գլնի էլի թանգարանը, չէ՞։ Էս էլ Մինասի գործերն են։ Սոչնի գույներով։ Կամերան փոխեցի, հիմա հանգիստ գնայինք։ Արա Ալեքյան, պարզեցի։ Դեսա նայել ենք կինոյի տանը, հիշում եք, կարծում եմ։ Ինչ է։ Հա, Փարաջանովին, հա, բայց ես Մինասը, ես ավտոպորտրետն ա երևի, չէ՞։ Հա։ Նման ա իրան։ Նման ա։ Արվեստանոցում նստած է, էլի իրա։ Ոնց է ավտոպորտրետ։ Վարդան Թովմասյանն էլ Դալիին ա քանդակել։ Խնդրեմ։ Բեղերը։ Հա, այս մեկը լավ է, բա այն մյուսը չկա։ Այս մյուսը այստեղ է, այս կողմն է, բայց կարճ է։ Հա, ծռվել է։ Բրոնզա է, հետաքրքիր է, հա։ Չգիտեմ, Անահիտ, հեշտ հարցեր դուր։ Չգիտես բանը, ինչից է։ Չէ, ըստ էս բանի գիպս է ներկած ինձ թվում է։ Հա։ Հա, հենա գիպսը երևում անդերից։ Հա, ճիշտ է։ Ժանսեմ Հովհաննես ինչյան։ Սեմիրջյան։ Սեմերջյան։ Հա։ Ֆուտբոլիստ ունեինք Սեմերջյան, հիշում եք։ Ժանսեմը դե հոյակապ է։ Առ, դե ամբողջ բանը ցույց տուր, պատը։ Այս լույսերն է խանգարում։ Ոչ թե լույսը, այլ ապակին է փայլում, էլի, հա, լուսավոր։ Մենք կարծեմ հիշում ես բանի, թանգարանների բացօրը, ինչ փողոց էր, Սունդուկյան, թե Սպինդիարյան, այդտեղ մի հատ փոքր թանգարան կար, Ժանսենը շատ էր։ Այս նկարները այնտեղ կային, պոմոյեմու։ Փակվեց է այդ թանգարանը։ Հա, փակվեց։ Սպինդիարյան փողոցի վրա էր։ Հա, Սպինդիարյան։ Ու ես մինչև հիմա ափսոսում եմ, որ Հաճեմյանի ծաղրանկարները չմտա, ասեցի Անահիտի հետ կմտնենք ու փակեցին։ Ու փակվեց։ Այո։ Սա էլ քաղաքի սիրա է, այս էլի Ժանսենը։ Էս էլ քաղաքը, որ Անահիտը ասում էր։ Լավ, մեր ժամանակը սուղ է, բայց ոնց սենց բաները ցույց չտամ ախր։ Էլիբեկյանները։ Առնիկ Զուլումյան, Գառզու։ Դեն մեկ իշ թանգարան ունենք ընտիր, ժողովուրդ։ Շատ լավն է, այս նկարը ինչ լավն է։ Ոնց որ 3D լինի։ Մի րոպե, հեսա գնամ Անահիտի 3D-ն ցույց տամ, այդ հեռվից պետք է ցույց տամ։ Էս էլ 3D-ն, կոչվում է Ալ սենյակ։ Հենց սենյակ, Անահիտ։ Այո։ Գայանե Խաչատրյան։ Սպիտակ կարուսելն եմ հիմա ձեզ ցույց տալու։ Շատ հետաքրքիր նկարչուհի է։ Ի դեպ Դավիթենք իրանց մոտ եղել են Տեսեք, ծռություն ժամանակին։ Շատ հետաքրքիր էլ կին էր։ Գայանե Խաչատրյան Թիֆլիսում։ Անահիտ, ուր գնացիր, կարդա ես մեկի անունը։ Ինչը։ Գայանեի։ Այս մեկն էլ Ծիրանի ծառը։ Շատ լավ հաղորդում էր, որ Դավիթենք իր տունն էին գնացել Թիֆլիսում։ Դե ինքը շատ հետաքրքիր անձնավորություն էր։ Հա։ Յուրօրինակ։ Ոնց միստիկա կար, չէ՞, այդ բնակարանում։ Դավիթն էլ ասում էր, քամի էր այդ օրը շատ ուժեղ փչում։ Դա էլ էր էլի ասում, ավելացնում այդ միստիկան։ Մի հատ ես ընդհանուր ցույց տամ։ Նոր բաներ շատ կան։ Այն դահլիճում էինք, եկանք էս դահլիճ։ Թոքատլյան։ Ես ասեմ, ժողովուրդ, սա 72 թվին է բացվել, Իգիթյանն ու այն ժամանակվա քաղաքապետը Հասրաթյանը իրար հետ իրականացրեցին այս թանգարանի միտքը։ Ու Իգիթյանը 37 տարի տնօրենն էր թանգարանի։ Էլիբեկյանն ա, հա, ոնց որ։ Չաքմաչյան։ Խարշակ Էլիբեկյան։ Հա, Ռոդոլֆն։ Այդ Լալայանց փողոցի վրա որ կար են Թիֆլիս ռեստորանը։ Ու Под помог. Այս նկարներից մի կար պատերին Արա, մենք կպցրած։ շատ ուշ ենք եկել, ինչ ափսոս։ В общем, անենց Հանա ջան, մեր մանրամասը պետք էր նայել։ Չէ, չէ, մանրամասն հեչ պետք չի, մենք ուղղակի ներկայացնենք, որ մերոնք Երևան գալուց Չէ, ես իմանան։ մեր համար եմ ասում։ Մեր համար ուրիշ Այո։ բան։ Ես քեզ կխնդրեմ, Անահիտ, այնտեղ միկրոֆոնը քո ձեռը, էլի։ Չխոսես։ Բայց այն քանդակագործը, այն քայլող մարդու լսում։ քանդակագործն էր այն անկյունում։ Հա։ Բաց թողեցինք, այո։ Հովսեփ Կարայան։ Ու Ռոբերտ Էլիբեկյան, այս մեծ բանը, Միստերիա էր կոչվում այն նկարը։ Լավ։ Հա, դե ես Վաղարշակը ցույց տվեցի, գնանք Ռոբերտն էլ նայենք։ Անահիտ, այս մեկը Գափոն չի, էլի մի հատ անուն ազգանունը կարդա, էլի։ Բայանդուր։ Սա Այնտեղ կարդա մի հատ։ Աշոտ Բայանդուր, Աշոտ Բայանդուր։ այո, էս էլ են էլ։ Ուրեմն չէ, սխալվեցի։ Այ լավն է։ Գույներ են։ Դոն Քիշոտը, Սեյան Խατլամաջյան, Ալեքսեյ Արավոտյան։ Պապովյան։ Աշոտ Բայանդուր, շատ ծանոթ է, տեղը չեմ բերում։ Հա, Ռոբերտ Էլիբեկյան։ Այո։ Իրա մոտ տենց բեմի ժողովուրդ չէ, շատ կա ֆիգուրաներ։ Ռաֆի Էտալյան, միասնություն։ Էս երևի Սեյրան Շատ Խατլամաջյանն սիրում է։ նկարը այս առավոտյան։ Հələ մի հատ նայենք հետո։ Արամ, բայց բանը աշխատողը զգուշացրեց, որ փակվում են 6-ին։ Հա, դե գիտեմ։ Հա, Սեյրան Խατլամաջյան։ Սա էլ մայրություն էր կոչվում, նույն Ջան։ հեղինակը տես։ Կարող է, այս մենք տեսել ենք բանի, նկարիչների տանը, Սեյրան Խατլամաջյան։ Այս մայրությունը ինձ ծանոթ նկարը։ Չէ՞, Ինձ ծանոթ չի։ Ես հիշում եմ ինչ-որ բան։ Ասես բանն է։ Դե լավ, մենք ցեյտնոտի մեջ ենք։ Լավ, հասկացա։ Հենրիկ Էլիբեկյան, Արա։ Գուրդեր, ինչ։ Գուրզադյան։ Անունը։ Արա Գուրզադյան։ Հա։ Եղավ Արա Գուրզադյան։ Այ մի հատ էլ շատ հետաքրքիր արվեստագետ։ Հիշում եմ ես։ Տպավորիչ քանդակ էր։ Իրա մոտ էլ են եղել արվեստանոցում։ Հա։ Ամերիկայում, հա։ Էմիլ Կազաս։ Ո՞վ ա նվիրեմ այս քանդակը։ Գրիգոր Մուրադյան։ Գրիգոր Մուրադյան։ Իսկ ո՞նց է կոչվում, Անահիտ, հետաքրքիր է։ Այս քանդակը։ Հա։ Յուդիթ։ Ինչ։ Յուդիթ։ Յուդիթ, էլի։ Հա, Յուդիթ։ Հա։ Բա որ այնտեղ գլուխ կար կտրած, թե։ Գլուխ չկար, բայց բանը կար, տես։ Կա գլուխը այն կողմ։ Ա, հեսը։ Հələ տես, հա։ Բռնել ա մազերից։ Հələ ինչ փոքր ձեռ ունի, բայց ոնց ա բռնել։ Այս մեծ գլուխը։ Ալբերտ Հակոբյան։ Դե վերջ, մեզ լավություն արեցին, ներս թողեցին, եկեք չշահագործենք։ Ես սենց արագ ուղղակի անցնեմ։ Դե Անահիտը ընթացքում մի բան կկարդա իմ ցույց տվածներից, բայց Անահիտը իրանով այնտեղ զբաղված։ Անահիտ, չի լինի, չէ՞, մի անգամ կողքովս գնաս, ասես։ Դե այնքան հետաքրքիր լավ նկարներ կան նոր, որը ես չեմ հիշում։ Այսա հեղինակը ինձ թվում է նույնն է։ Չէ՞, Փարաջանովի։ Հա, այս են Կինո Մոսկվայի մոտ Աջան։ էր, չէ՞, սա դե։ Բաքվում է մեծ սարդն է դրված։ Հա, սարդը։ Սարդը ճիշտ է, չեմ սիրում, բայց մնացած աշխատանքները լավն են։ Սա էլ էր այնտեղ։ Մի հատ ազգանունը նորից ասեք, էլի, ես Հա։ Ցուլ կար, հա։ Ձիու քուռակներ հոյակապ։ Ինչ մեծ նկար։ Սարգիս Համաբաշյան, Մետաքսի ճանապարհն է։ Հա։ Տրիպտիխի նման է, հա, ոնց որ։ Մետաքսի ճանապարհ։ Ո՞վ էր հեղինակը։ Սարգիս Համաբաշյան։ Սարգիս Համաբաշյան։ Ոնց որ դե ավարտեցինք, չէ՞։ Չէ, դե վազելով ավարտեցինք, այո։ Բայց նորիկը չկա, Նորայր Կարգանյանը։ Պահապաններ, կարմիր գույնի։ Որը։ Անկյունում դրած։ Էնտեղ։ Հա, Լիլիթի այդ դիմաց անկյունային։ Հա։ Նորայր Կարգանյանն է։ Որ, այդ մեկն է։ Չէ, մի հատ էլ ունենք։ Որտեւ ես հիշում եմ մի քանի հատ ինքը ուներ, Անատոլին է, տես Տոլիկն է Արմեն։ Գիտեք, շատ են մեր նկարներ, բայց շենք չունենք, որ ցուցադրենք։ Ֆոնդերում 5000 նկար ունենք։ Այդ ձեր նկարչության դասատուն ո՞նց էր, Անահիտ։ Ինքն էլ կար ստեղ։ Տեսաք ինչ խիտ է։ Շնորհակալություն։ Այո, ես գտա Արմեն։ Նորայրին աշխատողի միջոցով գտանք։ Այն կարմիր անկյունում դրած քանդակն է։ Հա, շատ մոտիկ։ Կինը իմ ընկերուհին էր կուրսի։ Նորիկը։ Այս Նորայր Կարգանյանը։ Էս։ Այո։ Բայց ուրիշ բան էլ կար այստեղ դրված։ Ես հիշում եմ, որ մի քանի բան էր։ Ու գիտես ինչ ասում ա, տեղ չունենք, այստեղ 400 հատ նկար ա ընդամենը ցուցադրված, իսկ ֆոնդում ասում ա 5000 էքսպոնատներ ունենք։ Պահապան։ Պատկերացնում ես։ Անսպասելի էր ինձ համար։ Նորիկի չէ։ Չէ, այնտեղ ուրիշ է։ Հա, անգել, հա։ Պարոն ֆոնդերում էլի ունենք, ուղղակի Սա էլ ա Նորայրը։ Այո։ Դե ժամանակակից արվեստի թանգարան ա։ Բայց իրան ոչ չէ, այնց յուրահատուկ գործեր են։ Անահիտ, ո՞նց էր քո նկարչության դասատուն։ Պետրոսյան։ Հա, Արկադի Պետրոսյան։ Ունեք Արկադի Պետրոսյան։ Չէ։ Հիմա չկա, հա, երևի։ Ֆոնդերում շատ նկ։ Ես ասեցի, որ 5000 դուք։ Որտեղ այստեղ հաստատ տեսել ենք։ Հա, մենք տեսել ենք ժամանակին իրան։ Ինքը կարծեմ ժողովրդական նկարիչ է։ Իմ նկարչության դասատուն ա եղել Շևչենկո դպրոց։ Արկոն էլ, իրան Արկո չեն Հա, կարող է։ Մենք իրան Չավոշկա ենք ասում։ Դե վсё, գնացինք, շատ շնորհակալություն։ Վայ, մինչև հասանք, այնքան խցանումներ էր, թե չէ գոնե մի կես ժամ էլ շուտ կհասնեինք։ Համերգ։ Մի անգամ էլ եկեք, խնդիր չէ։ Կգանք, Մի րոպե, որ թիվ ա։ 47։ Այն մասը ես համարյա բան չհիշեցի արդեն։ Այստեղ մի քիչ մանրամասն է։ Հա։ Էլի մինչև 6-ը։ Հա։ 5:30 կասան փակվում է, որտեղ եթե 5:30-ից հետո չեն հասնում հսկայական գումար են տալու կիսատ թողնել, այդպես ինչ է, բանը։ Դոն Կիխոտն է, չէ՞։ Ալեքսեյ Պապոյան։ Դոն Կիխոտ։ Բայց վերջերս ձեր մոտ բան ռեմոնտ էր, չէ՞։ Չէ՞։ Այս էլ պատ պամոգովը։ Հա, պատերի գույները։ Հա, մի ձևի ավելի բացվել է գույները։ Սպիտակ, սև, այնպիսի բացվեցին, կուսները սպիտակեցին, որ համ սկսենք մեր ուժերով գեղեցկացնել։ Խնձոր, հա։ Սա ով էր։ Ռաֆի Եդաֆյան։ Եդայան։ Եդայան։ Դասի հայ։ Կարեն է անունը։ Նկարում ուղղակի չհասցրեցի, ոչ կիրակի կամ շաբաթ։ Հա, այդ Կարեն էր անունը։ Ինչ։ Կարեն։ Ռաֆի։ Եդայան։ Կարեն Պետրոսյանն էլ ունենք, այն անցում էր, եթե Կարեն անունով էր ուզում։ Մեկ էլ այդ Այս արագությունից իհարկե Գոջաբաշյան։ Մի շատ հիշողություն ունեմ, խառնվել եմ իրար։ Ինչա կոչվում, պատանեկություն։ Դե կարելի էր և ասել պացիլուй, հələ չեն հասել, բայց Պատանեկությունից հետո որ չեն հասնում։ Սահման կա դեռ։ Աշկավը Յոզիֆն է էլի։ Նայենք Գլուխը Թուքմաջան։ ձեռի մեջ է։ Հրաբխային ինչ զանգվածներ։ Հա, չէ, վզի վրա է երկար, ինչա։ Հրաբխային զանգվածներ։ Պարզ է։ Ռաֆի Թոքատելյան, Թոքատլյան։ Հա։ Ձեզ շատ, շատ շնորհակալություն։ Ժանսենը առաջ չկար, ես հիշում եմ։ Մինասը մի քիչ քիչ է։ Ֆոնդերում էլի Շատ ունեք, հա։ Այդքան շատ չէ, բայց ունենք։ Բան չունենք ցուցադրող։ Հակոբ Հակոբյան։ Հակոբյանը մի ժամանակ շատ-շատ էր ցուցադրված։ Չունենք, հիմա դե նոր հեղինակներ ավելանում են, տեղը քչություն է անում, Հա։ որ ամեն մեկից մի քիչ, մի քիչ, ոչ ոք չնեղանա, բայց այնքան հեղինակներ կա, ձեր ասել դեռ։ Դեռ չեն էլ ցուցադրվել։ Սա ոնց էր կոչվում էս նկարը, Одиночество։ Հայլիով կինը, հա։ Անհարմար է, չէ՞, գնացինք։ Անհարմար։ Ցտեսություն ձեզ։ Շնորհակալություն կգամ։ Շնորհակալություն շատ։ Էս ոնց ենք լավության տակից դուրս գալու։ Այսօր երեկոյան կլինի ուշ։ Վաղ առավոտ։ Մենք ձեզ հետևում ենք։ Երևանում եք բնակվում։ Այո։ Ցտեսություն ձեզ։ Ցտեսություն։ Շնորհակալություն։ Ինչ նման է, ինչ է։ Հա ջան։ Ինչա։ Եղբայր քույր է, նման են շատ կինն ու տղամարդը։ Դե։ Էս նկարելը արդեն մեզ խանգարում է, Անահիտ։ Ինչի։ Ոչ մի բան էլ լուրջ, ֆունդամենտալ։ Ա, մենք ինքներս, դե ժամանակը սուղ էր, Արմեն, տակի մենք ավել չէինք կարող նայել։ Ուրեմն նայեք, ժողովուրդ, փակա մենակ երկուշաբթի օրը։ Երեքշաբթիից կիրակի 11-ից մինչև 6-ը։ 6-ը։ Դե 6-ը հասկացաք մենք նամարտություն արեցինք։ Ինչքան է, ինչքան չարաշահեցինք, մի հատ ժամը նայենք։ Հեսա նայեմ։ Հիմա անց 4-ը, հենց որ մենք կարելի է ենթադրել, որ ուղիղ 6-ին դուրս եկանք, բայց այդ իհարկե սխալ է, չէ՞։ Այո, բայց այս ծառը ես ինչ սիրուն է, գույները։ Բա։ Հələ նայ, ինչ կանաչ է, չէ՞, սենց ու այդ սև իրա այդ բանը, բունը։ Էս ինչ ծառ է, կարաս ասես։ Դե այն ծառերն ա, որ կտրտում են, էլի։ Ոչ։ Չէ՞։ Բանը։ Կաղնի է, կաղնի։ Կաղնի է։ Տերևները։ Այն կաղնին ա, որ 34 հատ կտրեցին, ասում են, այդ մենք ենք կտրել, այդ նախատեսած էր, այդ պլանային էր։ Բացել են, չէ՞, բան, գործ։ Հա, էլի բացել են։ Դատական։ Բայց պատկերացնում ես, Արում, ինչքան ունեն իրանք զապասնիկներում, 5000 էքսպոնատ ունեն, է։ Դե այդ ի՞նչ ա նշանակում։ Տեղ չունեն։ Բա։ Իսկ ռեմոնտը իրանց ուժերով մի քիչ գոնե պատերն են մաքրել, ռեմոնտ արել, բան։ Ի դեպ քեզ ասեմ, մեր բանը, ազգային պատկերասրահն էլ ա նույն բանը։ Վիճակի։ Սոսկալի շատ բաներ ունեն այդ։ Ասում ա, Չնայած ես չգիտեմ, կարող ա սաղ որոնք աշխարհում հələ տենց է։ չեն էլ ցուցադրվել։ Ու կամաց-կամաց հներին քիչ-քիչ պակասացնում ենք, որ գոնե մնացածներից էլի ուրիշներին ցուցադրենք։ Դե ախր որ թիվն էր, հետո էս սարքեցին, չէ՞։ Այ էս կոմպլեքսը ժամանակակից արվեստի համար, Հա։ էս արդեն լուրջ է, էլի, տես ինչ մեծ է։ Բայց ինչ արեցին, չհասկացա։ Ես էլ չեմ հասկանում, այստեղ ոչ մի բան ցուցադրված չկա, չէ՞։ Այստեղ երիտասարդ երեխեք էին, լավ երեխեք էին շատ, բայց չգիտեմ, դե ժամանակակից արվեստի всё-таки ուրիշ է, էլի, ինքը պետք է այնտեղ Էլիբեկյանի գործերն էին։ Սարյան փողոցը կտրենք։ Էդուարդ Իսաբեկյան ցուցասրահ, իսկ էս ինչ ա։ Չգիտեմ, թարգմանություն չկա, Դիաս Մարիս։ Մարտ, ապրիլ։ Մինչև ապրիլի 22-ը։ Լուսինե Բաղդասարյան։ Դիաս Մարիս։ Չգիտենք ինչ ա։ Էս մյուսը։ Սա ապրիլից մինչև հունիս, Նարեկ Ավետիսյան։ Ի խորոց սրտի։ Հեսա ժամանակը շատ է։ Լավ, ես կամերան փոխեմ Անահիտ։ Ձեռներս, ձեռներս։ Ասես, դե նստարան կար, ուր ա, տեսա, որ կա։ Էս ինչ ակտիվ անցում ա, չէ՞, անընդհատ։ Շատ շատ են էստեղ։ Լիքը Երևի մարդ ա։ երկար ա լույսը, դրանից են Չէ։ էսպես հավաքվում։ Ողջույն։ Ու բանտեղ նայ։ Ահա։ Եկան։ Տալպա ոնց ա հայերեն։ Ամբող։ Հա, ամբող։ Երևի։ Ստեղ ծառ են տնկելու։ Այնտեղ գիգանտ շաուրմա են բացել, Անետ։ Հա։ գիգանտ այս խանութը վերացավ Շատ ստեղ։ լավ է, որ վերացրեցին, բայց գոնե վերանորոգեին, նայ, ամբողջը քանդած։ Իսկ այդ գիգանտ շաուրման իհարկե շատ ասավ, ժամանակակից։ Ինչին։ Թանգարանի կողքը, ինչ ինչին։ Է, ուր է թանգարան, որ։ Չէ, էլի նորից դե։ Էլի փողոցում էսի չառեք ուրա։ Հա։ Մսրաների խանութը դարավ ինչ։ Բանկ, հա։ Էն մեկը չէ, Յուքում է։ Յուքում, հա։ Չէ, всё-таки Ասում է, քո մոտին ու գոնե դրան դա։ Երեք հոդված ես համարել ծախսում եմ։ Արգավանդը որ գալիս է, Արգավանդը վերացնում է։ Մինչև դեռ է գալի, դեռ է Ռոբերտո Պիլարով։ Պիրարով։ Պիրարով։ Միլեն պարֆյում։ Էս ինչքան պարֆյում կա, Անահիտ։ Ենք էս ինչ որ պետք է չկա ստեղ։ Կոնը չպրծել, քո շամպունը։ Չէ։ Որտեղ տես, էս գացը կա։ Понятно։ Խի չի ճարվում էդ։ Ինչ։ Չի ճարվում էդ իմ ուզածը։ Դե միշտ չի լինում, է։ 60% է։ Սկզբից դեղատուն էր էլի, չէ՞։ Շատ են, չէ՞, Խանութի դեղատուն։ կողքը։ Էն ինչ մոտոցիկլետ է։ Հա, քանի հատ դեղատուն Էս էլ Թեո ֆարմը։ Հա։ 3 հատ 50 մետրի վրա։ Family House. Կամիլի։ Էդ ինչ ա որ։ Ես Պայուսակները ինչ որ լցրած։ Յարմարկայի նման մի բան ա, նայ, տարբեր բաներ։ Ապրանքներով։ Պահանջվում է վաճառողուհի։ Ինչ կապ ունի Արդեն փողոց անցնել չի գնում, այս Այո, ինչքան շատ է։ ուզում եմ ասեի, այնտեղ բանը, կաֆեներն էին, սեղանատներում, մարդիկ էին, որ կալել ամբողջ մայթը։ Հələ մի հատ այն անցումը նայենք, սարքեցին մի բան, Անահիտ։ Գնանք Էս մեկը այնտեղ չէ։ հասնենք։ Էս մեկը անցանք էլի։ Հա, էստեղյակ ենք քաջ էս մեկից։ Բայց այն մեկը չգիտենք։ Էստեղ, հա, էս հա, Grand Kenzin, Grand Kenzin։ Հա։ Մաշտոց Avenue։ Այն ապակին, որ երևում է, Հա, այդ է, անձրևը սկսվեց։ Նրանց են կողմ սպանել է։ Էլ ուժեղ։ Ասի առաջ մնա պարզա։ Բա դու ո՞նց ես առանց ոնցիկի նկարելու։ Հələ թող գա Դե գալիս կարգին։ Մեկ ասում է, չէ, ես երևանում Ոպրոն ջրից չի վախենում։ Բա դու։ Ես գոպրո չեմ իհարկե։ Բայց կթրջվես լրիվ։ Գնանք մի քիչ այն նավեսի տակ հələ կանգնենք կարող է։ Որտեղ, Արմենջան։ Այնտեղ։ Չէ, դե ինչքան կանգնենք, կուժեղանա անձրևը։ Եթե նպատակը տեն անցումն է, գնանք շուտ նայենք ու հետ գնանք։ Նպատակը կարամ փոխեմ, ինչ ա եղել։ Հա, երևի պետք է փոխել։ Քաղաքին ճանապարհ ունենք հետ գնալու։ Սա չի, այս է։ Եթե բանա կարամ ստանք խռնամ։ Էս Դավիթն էր սենց է Հա, բերել, չէ՞։ Դավիթը ինձ բերում է հաճախ էս գույնի, այո։ Շատ լավ է։ Հիմա ունեմ մեծ ծաղիկներ։ Այո, ես սպասում եմ։ Մի քիչ Փորում են ազատ։ Մի քիչ պակասի։ Անահիտ, ես ասեցի, որ երեկ Արտիզյան շատ երկար կմնա, եթե վարդերն էլ դեռ լավ վիճակի են։ Անահիտը որ վարդերից Բայց այն խոսում է։ ծաղիկները, անունը ես դրանց անընդհատ մոռանում եմ։ Նելին որ բերել է։ Մի հատ բացվեցին, ամենափակածները սենց փոքր։ Շատ սիրուն է։ Ես ասացի, որ երեկ Բլագավեշչինի էր, էդ օրն էր։ Հայերեն ո՞նց է։ Ավետում երևի։ Ավետում կարծեմ։ Ես ինչ, հիմա անձրևի պատճառով ստեղ ենք մտնելու։ Լավ, գնանք հետ։ Էս ինչ են դրել ստեղ։ Հա, մեբելի բան է, ինչ որ։ KFC է, հենա գրած է։ Pizza Hut, Անայ ջան, էս աթոռ սեղանն եմ ասում։ Ա, գնել վաճառք է, հա։ Հա։ Էս սրճարանների բանի համար է, երևի, մեծ մասը։ Մի փոքր տեղ են գտել, էլի մի բան խցկել են։ Լավ, գնացինք մեքենայի մոտ։ Ինչ բան են, գիտես, այստեղ ուզում առնել, չեմ հիշում ինչ։ Դե որ չես Դե մի հիշում, հատ գնանք էլի, ոնց առնենք, Անահիտ։ Մրգերի մոտ կարող է հիշել։ Ես է կարամ անցնել։ Դե դու ինչ պետք է ուզես, ավոկադո։ Հույս կա, որ կհիշես, Անահիտ։ Դե ավոկադո կառնես, բայց այն չի։ Սոխ չունենք տունը։ Հա, բայց առնենք այդ բանը, հավես չկա, չէ՞։ Բայց էս էլի ինչ լավն է։ Ռեհանը, հա։ Հա, տես ինչ լավ գույնի է։ Հա, դե արդեն Վсё, գնացինք։ Գարուն է, դրա համար գույնը լավն է։ Հատե խնձորը նայեմ։ Չէ, այստեղ թանկ է, էս ինչ է։ Մանր խնձորը։ Էս սիծին լավ էժանը սկսեց։ Հա, հետո լավ Կամաց, թանկացրեց։ կամաց։ Մարդիկ սովորեցին, թանկացրեց։ Դանդաղ։ Մարխուն 140 դրամ։ Пошли։ Ոչինչ, մեքենա նստելուց կհիշես։ Բանը, City-ից էլի, այսինքն ուրիշ տեղ չկա, City-ում է։ Շատ են աշխատողների մեջ։ Հա, աշխատողների մեջ էլ կային։ Спасибо. Ուժեղացա, ոչ թե կտրվեց։ Չէ, ասի։ Արի, լավ, գնանք մեքենայի մոտ, արի։ Բաց արա, շուտ-շուտ գնանք։ Շատ ես թրջվում։ Չէ, այ մարդ, տենց ուժեղ չի, անա։ Հիմի եթե սորենք ինձ ապեսինը չբերես, չէ՞։ Իրա լավ ապեսինը եկել է կբերեմ։ Ես Լուռ ու մունջ գնանք։ Ահա, ինչ ճանապարհ ունենք։ Դե լավ էլի, հեսա 3 ապտեկաներ ստեղից երևում են, խաչերը։ Նայել երկու։ 3 ապտեկայի խաչերը։ Եվ գրած է 19 աստիճան։ Չէ, դա ինչ որ, չգիտեմ, խի բոլորի մոտ սխալ է գրած։ Դեղատները ինչ որ սխալ ջերմություն են ցույց տալիս։ Այս կանգառի ժողովուրդն է, հա։ Իսրել է։ Այնտեղ ով որ զոնտիկ ունի, այն կողմը, այս կողմը ով որ զոնտիկ չունի։ Դե դու գնա այնտեղ կանգնի, ես ստեղ ունեմ։ Մինչև անձրևը կտրվի, նոր հանդիպենք, հա։ Էս է այդ լուստրիկի խանութը։ Տրվում է վարձով, Բայց այսինքն պատալուկները իջացրել են, Էս չէր։ Ինքը բարձր, Հա, ճիշտ է։ Սաղ լյուստրաներ էր կախած։ Ճիշտ ես։ Վայն պաս է, Այ հիմա այն մեծ զոնտիկը լավ կլիներ, դու կբռնեի, մենք երկուսով կտեղավորվեինք։ Էն քո մեծ զոնտիկը, չէ՞։ Այո, այն ծանր, բայց մեծ։ Իսկ դու գիտես, որ անձրև համարյա չի գալի։ Հա, զգում եմ արդեն։ Չի խփում, էլի։ Կտ, կտ, կտ։ Սարյան փողոց։ Մի րոպե, էլի, մի րոպե։ Գնացինք։ Ասենք, եմ էլ հավաք։ Այդ կաղնիներին վերջի անգամ նայենք։ Աս լավ են գրել, ուշադիր եղեք, չեք նկատի։ Հա, էս մի հատ գրածն է, էլի։ Էս խողովակներն են ներկել։ որ մի քիչ աչքի ընկնեն խեղճերը։ Իսկ այդ ժամանակ հիշում ես, չէ՞։ Բա ապրողները էլ շենքի ինչ ասեն։ Ամբողջը փակեցին դեմները։ Դե լավ է, ցածր բանը ինչ փակեց Դե բա մինչև երրորդ հարկ փակ է։ Հա։ Շենքերն են 5 հարկանի շենքեր են, Էս ինչ է, Rush Pub։ Rush։ Էս մաշը այն վաղ ասում էին Սիրադեղյանն Այո, այո, հա? Այո։ Սիրադեղյանը չէ, Գիտյանը։ Էս սրա։ Այո։ Դե լավ է։ Սիրադեղյանը։ Հենրիկ Գիտյանը։ Не верю. Շնորհակալություն։ Ընտրեմ, համեցեք, տեսեք, եւ կանանցի կա, եւ տղամարդիկ։ Էս սրա մասին եք ասում։ Հա։ Ես կարծի փուչիկ եք առաջարկում։ Չէ, վերնահանգիստ։ Կուրտկաներ։ Կուրտկաներ։ Ինչ է։ Կուրտկա։ Հա, կասուխի գրած է։ Ինչ էր գրած։ Կասուխի։ Կասուխա ինչ է։ Կարծը տենց պետք է։ Այդ ռուսերեն, հա։ Հա։ Տուրիստիկ։ Իմիջիայլոց էս բոլոր խանութները փոխվել են, նկատում ես։ Այ ամեն ինչն էլ անդադ փոխվում է, Բայց մի հատ է, սա ամբողջը փոխվել է։ Պերսիկ, տենց լավ հիշում ես։ Ես հիշում եմ մի հատ ձկան խանութ կար։ Այ այնտեղ էր, ծայրին։ Էդ էլ են փոխել։ Բա իհարկե։ Եղբայրս էր այդ խանութը շատ հավանում, հիշում ես։ Հա։ Եղբայրդ ասում ես լավ ուղիներ էր ցույց տալիս, որտեղ լավ բան կարելի առնել։ Մասնագետ էր։ Շատ ուշադիր էր։ Լինզօպտիկ։ Նեղեցքով։ Գնացինք մեր բակը, ավանտյուրնի տեղ ենք կանգնել։ Էս ա շենքը փաստորեն, էսքան ա էլի։ 1, 2, 3, 4, 5, 6, 6 հարկը։ Երրորդից էլ ոչինչ չի երևում։ Պրայզվոլ ոնց ա հայերեն։ Լավ է։ Սանձարձակվելու նման մի բան էլի։ Դե լավ, մտանք։ Չէ, լավ ենք կանգնել շլագբաումից էս կողմ։ Այն վաղ բաց էր, չէ՞, շլագբաումը մենք որ կանգնեցինք։ Ստեղ էլ մեքենա է։ Հա։ Դուրս գանք ու գնանք։ Ստեղ սաղ մանր տներ էին, ահագին մեծ թաղամաս էր։ Ու շատ էին տները։ Նեղ փողոցներ էին գնում էր։ Այո։ Այսքանը դուրս եկանք, էս մի հատ մաքրենք։ Այ։ Սենց են գնալու։ Չէ։ Նենց։ Դե չէ, սենց գնայինք, Պարմա կմտնեինք։ Պարմայա մոլ է սնետ։ Չէ, Պարմա էլ չենք մտնի, գնանք տուն։ Սարյան փողոց նորից։ Կաղնիներ նորից։ Այս մեկը շատ սիրուն է։ Вообще դե բոլորն էլ սիրուն են, տես ինչ լավ գույներ են, չէ՞։ Այստեղ արդեն դեղնած են ոնց որ, էլի կաղնիներ են առնում։ Այո։ Ինչի՞ է սենց գույնը։ Կուլտուրա Լուսարանի ռեստորաններ, սրճարաններ, Բյուզանդը կտրեցինք, փոստի շենքը, Պուշկին անցանք, ինչ էիր ասում, հա? Սվետոֆոր էր դեղին։ Ասել կոմպոզիտորների տուն հասանք, այսինքն Պուշկինի կտրում։ Հասանք Մալյան, ես միջինների Այդ էս փողոցում կաղնիներ են։ Հա, այն օրը ես անցնում էի, տերևները չկային, թեղի գցել էի, պարզվեց, այնա տերևը երևաց, ես մեծացրեցի, նայեցի կաղնի է։ Սխալ ինֆորմացիա եմ տվել։ Փաստորեն։ Օ, Այո։ Սիրուն ծաղկել եմ։ Դեռ ինչ-որ ռեմոնտային տրամադրություն էր ստեղ։ Անոթի՞։ Հա, էլ էս։ Ծաղիկի։ Հա, հիմա արդեն արել են մուտքը։ Այդ գարշոկներն էին դնում, ինչ-որ կռան էր։ Կա հիմա դեռ տեղավորված է։ Հա, կա, բայց ոչ միայն չի աճում։ Բայց լրիվ շարած է։ Հասանք Բաղրամյան։ Մոսկովյան խաչմերուկ։ Այո, մենք Մոսկովյանի վրա ենք։ Սա ծաղկել են։ Հա, տես, Կասկադի մոտինը ծաղկել են։ Էս մայթն էլ են մայթն էլ։ Այո։ Այ նայ, էս ռակուրսից ինչքան սիրուն է էս ծառը։ Փարթամ ա էլի երևում։ Ճիշտ է։ Դե վերջ։ Լավ մնաք, հայր ջան։ Ցտեսություն ձեզ։ Ցտեսություն։ Առողջություն, խաղաղություն։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Մաշտոց պողոտա։ Երևան քաղաք։ Սիրով Երևանից։